միջազգային կառույցների մեջ առաջատարների խումբն է դրված ժամանակին դարժեքների հարթակեր հիմա քաղաքական շահերի ժամանակին Հայաստանի իշխանությունները Ադրբեջանի դեմ էին այնտեղ պայքարում այսօրվա իշխանությունները սեփական ժողովրդի նկատմամբ են հաղթանակ գործունեությունը Եվրամիության հետ կապված ավելի նպատակահարմար կլինի հանրաքվեանալ Անդրոմեդայի համաստեղությանը միանալու դա ավելի իրատեսական է Եվրամիության էլիտար պարտեզում աշխարհաքաղաքական մուրացկանների համար տեղ չկա Շնորհակալ եմ